Պարոն Իշխանյան, կուզեի երեք ադրբեջանի կողմից դեպի Արցախ ուղարկված այսպես կոչված հումանիտար բեռի մասին խոսենք։ Ինչ ակնկալիք ունի ձեր կարծիքով Ադրբեջանը այդ քայլին դիմելով և արդյոք այդ հարցը քննարկվել է ազգային ժողովի հայտնի խորհրդակցության ընթացքում, ընդլայնված խորհրդակցության ընթացքում և կոնկրետ ինչ քայլեր են նախաձեռնվել կամ ակնկալվում իշխանությունների մակարդակով այս պարագայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ պիտի սկզբանե արձանագրեմ, որ մենք ունենք մեկ ճանապարհ, որը կոչվում է Լաչինի միջանցք։ Եվ այդ միջանցքով թե հումանիտար բեռներ և թե ընդհանրապես Արցախից Հայաստան, Հայաստանից Արցախ անխափան երթևեկը պետք է վերականգնի և ապահովի։ Սա ամրագրված է նոյեմբերի 9, 2020 թվականի փաստաթղթով և մենք պետք է նաև ներկայումս էլ արձանագրենք, որ կա մեկ ճանապարհ։ Ինչ վերաբերում է Ադամի ճանապարհին և Ակնա Ստեփանակերտ ճանապարհի գործարկմանը ադրբեջանական կողմի այդ թեզին, նորույթ չէ, գոնե 3 շաբաթվա նվազագույնը ժամանակահատվածի պատմություն ունի, երբ որ ադրբեջանական կողմը արևմտյան գործընկերների, ռուսական գործընկերների միջոցով փորձել է այդ առաջարկը ներկայացնելով հանդերձ նաև իրականություն դարձնել։ Երեկվա քայլ ադրբեջանական կողմից մեզ համար շատ հասկանալի է, նախանընդունելի է, և երկրորդ անցած 3 շաբաթների ընթացքում բավականին քննարկումներ են եղել։ Այդ քննարկումները, եթե շատ հարաբերական չեն եղել, բայց կարծում եմ մեր հանրությունը պետք է որ բավականին տեղեկացված լիներ, որ Արցախի իշխանությունների քննարկումները միայն հանգել են այն փաստին, որ այդ ճանապարհի գործարկումը մեր համար անընդունելի է, անընդունելի մի շարք պատճառներով։ Ես պատճառներից մեկը նշեցի, որ մենք ունենք միայն մեկ ճանապարհ միջանցքի կարգավիճակով և մենք երկրորդ միջանցքի հասկացողություն մեր համար չպետք է ամրագրենք։ Մյուս կողմից շատ հասկանալի ադրբեջանի քայլերը, ուղղակի կոնկրետ քայլերը, որ ադրբեջանը քաղաքական նպատակներ հետապնդելով հանդերձ փորձում է տալ աշխարհին, որ իրենք ունեն ներքին խնդիր և Արցախում տեղի ունեցող այս հումանիտար ճգնաժամը որևէ առումով չի կարող առնչվել արտաքին աշխարհին։ Վերջապես այս խնդիրը հասել է մինչև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, համապատասխան քննարկումներ։ Մենք նաև մեր ձեռքի տակ ունենք Լուիս Օկամպոյի հայտնի զեկույցը, պատրաստած փաթեթը, թե Ադրբեջանը ինչպիսի ցեղասպան քաղաքականություն է վարում։ Մենք ունենք նաև Խուան Մենդեսի համապատասխան արդեն եզրակացությունը, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ այն ամենը, որ որդեգրել է Ադրբեջանը։ Ադրբեջանը հերթական քաղաքական սադրիչ քայլ է անում և փորձում է աշխարհին ցույց տալ, որ իրենց կողմից հնարավոր բոլոր քայլերը արվում են Արցախի ժողովրդի կարիքները ապահովելու համար։ Կա նաև մեկ այլ ներբություն, այդ ներբությունը նաև այն է, որ Ադրբեջանը իր կարմիր մահիկի միջոցով փորձում է դուրս մղել կարմիր խաչի Ստեփանակերտի գրասենյակը, միջազգային այդ կառույցի ներկայությունը մեր համար առավելություն է և հնարավորություն է։ 30 տարի է մոտ կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակը Ստեփանակերտում գործում է առանձին միավոր ուղիղ ենթակայության Ժնևին, և մեր համար գաղտնիք չէ, որ Ադրբեջանը 2020 թվականի պատերազմից հետո բոլոր ջանքերը ուղղել էր և մինչ այսօր էլ փորձում է այդ գրասենյակը դուրս բերել Ստեփանակերտից, Արցախի Հանրապետությունից, տարբեր այսպես մեխանիզմերով, կամ Շուշիում տեղակայելով, կամ Արցախի Հանրապետության հարակից տարածքներին մոտ ադրբեջանական որևէ բնակավայրում տեղակայելով։ Ես կարծում եմ, Ադրբեջանը նաև ունի այդ նպատակը և պատահական չէ, որ կարմիր խաչի մեքենաներով չեն, որտեղ մենք գիտենք, որ Բաքվում գործում է կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակ, իրենք կարող են այդ ամենը անել հենց նույն կարմիր խաչի մեքենաներով և հնարավորինս փորձելով կապ ապահովել նաև Ստեփանակերտի գրասենյակի հետ։ Ես չեմ ասում, մեր մոտեցումները կփոխվեին այդ պարագային, բայց այստեղ կարող ունել այլ պարագա։ Ադրբեջանը չի թաքցնում իր ընդհանուր վարքագիծը և վարվող քաղաքականությունը, մեր համար դա պետք է շատ հստակ և հասկանալի լինի։ Մեր քայլերը անշուշտ հասարակական դաշտի ներկայացուցիչներ, նաև պետական մեր համապատասխան կառույցները տվել են իրենց համապատասխան ցուցումները։ Մենք գիտենք, որ Ակնա Ստեփանակերտ ճանապարհին տեղակայված է ռուս խաղապահների համապատասխան
blogpost-ը, նաև կա մեր ներքին գործերի նախարարության համապատասխան ուրեմն կետը, բարեկային հսկողության կետը, անշուշտ կան համապատասխանություններ, ես կարող եմ մեր հանրությանը եւ ընդհանրապես ելուր աշխարհի տեղեկացնել, որ այո, կա հստակ որոշում այդ ճանապարհը փակելու, այդ ճանապարհը չօգտագործելու եւ մեր հասարակությունը չպետք է անվստահության միտումներով միտումներ ունենա եւ այս պարագային տարբեր մեկնաբանություններ տա։ Ես տեղյակ եմ նաեւ սոցիալական մեդիայում հնչող տարբեր տեսակետների, բայց այն քննարկումներին, որին ես եմ մասնակցել եւ որտեղ ունեցել եմ հնարավորություն նաեւ այս տեսակետները ներկայացնելու, բարեբախտաբար այս տեսակետները ոչ թե իշխող էին, այլ միաձայն էին։